սրանք ակցիա են անում կապիկություն ի դեպ, բանի դեմ Արցախի ներկայացուցչության շենքի դիմաց, որտեղ բաց վառոդներ բաներ ա, այդ դարպասներ, այս կապիկը հելել ա վերև, ասես ինչ-որ բաներ ա Հա, գորգնում։ Դարպասը բաց գնաց է, դարպասը ջարդում։ Կապիկը ոնց համարում, կապիկի տրամաբանություն է, հələ չէ, կապիկը հələ խելացի արա, էշը։ Այ էշը, բայց բարձր չզռացող։ Չէ, նայ, նայած էշ, օրինակ այն օրը վիդեո եմ նայում, իրեք հատ էշ ա կայնած, արա մեկը հա գալիս ա ուզում անցնի, գալիս ա ուզում անցնի, չի կարում, իրեք հատ փեդա որտեվ սենց դրած, մեկը կողքի էշը մի լեվել բարձր էր ինտելեկտով, գալիս ա, սենց լուրջ եմ ասում, արա վիդեոն կարամ գնամ նայեք, սենց բերանով հանում ա այս փեդը, ու այս իրեք էշն է կարող են անցնեն, ու կարև ու կողքը մեկը գրած է, եթե դու էշ ես, կարևոր է որ մի հատ նորմալ ընկեր ունենաս կողքը։ Հիմա այս էշերի կողքը հսկի մի հատ նորմալ ընկեր չկա, արա, մեկը չկա, ասի իջի դեբիլ բացա, բայց ինքը ենթադրում դա անում էր շոուի համար, ոնց են կա այն զոոպարկներում որ ցույց են տալի կապիկները սենց բարձրանում են, որ սոված են կամ չգիտեմ մի բան եղել է, սեքս են ուզում, չգիտեմ։ Արա հետո չիշիկ են անում սենց ուղիղ նայողների վրա։ Այդ կոշնի այդպես կապիկներ, ուրեմն մի հատ լրագրողին բրթում են, ինչ որ հայհոյանք են հնչեցնում։